Քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարիի հուշերում 2016 թվականի սկիզբը դեռ երկար կմնա։ Հենց ամանորի գիշերը նրան ազատության հրապարակից բերման են ենթարկել ոստիկանության Մալաթիայի բաժին։ Ենթարկեցին տարած բնույթ կտանքների ու մի քանի ժամ պահելուց հետո ուրեմն տարան ինձ վայր գցեցին աշտարակի ճանապարհին։ Մյուս անակնկալը Վարդգես Գասպարիին սպասվում էր հունվարի 6-ին։ Իր պատմելով նույն թաղամասում բնակվող հանրապետական կուսակցության անդամը փողոցում բռնություն է գործադրել իր նկատմամբ։ Լավ խմած էր, հարբած, սկզբից հարվածեց դեմքիս, փորիս, հետո վայր ընկա քացիներով եւ այլն։ Ի պատասխան Վարդգես Գասպարին փորձել է ակցիա անել Սերժ Սարգսյանի առանձնատան մոտ։ Շիշը վերցրեցի եւ շպրտեցի պահակակետի պատուհանին։ Ուրեմն դա դիպչավ ոչ թե պատուհանին, այլ կողքի պատին եւ փշրվեց, դուրս եկան ուրեմն այդ պահակակետի ուրեմն մարդիկ հարցրեցին ինչումն է, ես ասացի բանը, ասացի որ ուրեմն ձեր բոլորդ ձեր ենթականներն են, ձեր ուրեմն թիմակիցներն են իմ նկատմամբ բռնություն կատարել եւ այդ ամենի պատասխանատուն հենց Սերժ Սարգսյանն է, որը անպատիժ 10 մարդու սպանել է 2008-ին եւ մյուս բռնությունները դրա ածանցյալն են։ Անվտանգության աշխատակիցների արձագանքը մեղմ չի եղել։ Ես արդեն պարկել էի, ուրեմն քացիներով եւ այլն։ Հետո եկան ոստիկանական մեքենաներ, ինձ ուրեմն բերման կոպիտ, շատ կոպիտ ձևով խցկեցին մեքենան, ձեռքերս ոլորելով, ուրեմն մեքենայում իմ գլուխը սեղմել էին ներքև, մինչև ծնկներից մոտ եւ ավելին։ Տարեցին մի խուլամայի վայր, ինձ գցեցին ցած մեքենայից։ Ի դեպ Վարդգես Գասպարին չի պատրաստվում բողոք ներկայացնել ոստիկանություն, քանի որ իր նկատմամբ բռնություն կիրառողները հենց ոստիկաններն են։